Երթը լինելու է հետևյալ սխեմայով, հետևյալ քարտեզով, մենք այստեղից կշարժվենք Բրյուսովի անվան լեզվահասարակագիտական համալսարան, որտեղից Սարյան փողոցով կշարժվենք դեպի պետական կոնսերվատորիա, այնտեղից կբարձրանանք Հայաստանի պոլիտեխնիկական համալսարան եւ այնտեղ նաեւ շենքային առումով մոտ է ճարտարապետության ու շինարարության ինստիտուտը, այնուհետև կբարձրանանք Հայաստանի ազգային ագրարային համալսարան, ագրարային համալսարանից ուրեմն այգով կանցնենք Երևան պետական համալսարանի թիվ 6 մասնաշենք, հայտնի սև շենքը, որտեղ տեղակայված են մի քանի ֆակուլտետներ, որից հետո կիջնենք բժշկական համալսարան, բժշկական համալսարանից կիջնենք պետական տնտեսագիտական համալսարան, այնուհետև Երևանի պետական համալսարանի կենտրոնական մասնաշենք, այնուհետև ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտ, հյուսիսային համալսարան եւ այդտեղից ուրեմն Խանջյանով կիջնենք Ալեք Մանուկյանից կթեքվենք Խանջյան, կիջնենք մանկավարժական համալսարան եւ դրանով կսահմանափակենք, այնուհետեւ երթուղին տեղում արդեն կհասկանանք ինչպես ենք հետ գալու, Ազատության հրապարակ եւ երեկոյան ժամը 5-ին կգնանք Արտաքին գործերի նախարարություն, Արտաքին գործերի նախարարության աշխատակիցներին իրազեկելու, թե իրենց բարձրագույն ղեկավարությունը Արտաքին քաղաքական ինչ ուղեգից է իրականացնում եւ մեր բողոքի եւ մեր անհամաձայնության խոսքը ասելու այդ կապակցությամբ։ Ես ուզում եմ շեշտել, որ մենք բուհերի կողքով անցնելիս նպատակ չունենք դասապրոցես տապալել, թեև ինքնստինքյան հասկանալի է, որ Արցախն ավելին է, քան ցանկացած դասապրոցես, բայց համենայն դեպս այսօր այս պահի դրությամբ մենք բուհի ներս, շենքի ներս չենք մտնելու, երկար չենք մնալու բուհերի առջև, մենք կարճ իրազեկման ակցիաներ ենք անելու, մենք հրավիրելու ենք ուսանողների, նրանք ովքեր որ այդ պահին կցանկանան միանալ, թող այդ պահին միանան կարմիր ժապավեն ակցիային, նրանք ովքեր դասերից հետո են ցանկանում միանալ, թող գան դասերից հետո այստեղ, նրանք ովքեր այստեղ գալ ասելով կմտածեն այլ բաներ, հա, չեն ուզենա ինչ-որ քաղաքական մտածեն, որ թեև սա մենք շեշտում ենք, որ սա քաղաքական հարց չի, կցանկանան գալ հրավիրենք թող գան հացադուլի նստած տղաների քննարկմանը մասնակցեն, որովհետև տղաները գնացել են այդ ծայրահեղ քայլի, արդեն երրորդ օրն է եւ այդ նպատակն է երիտասարդության ուշադրության հրավիրումը այս իրավիճակի վրա, ստեղծված իրավիճակից ելք գտնելու համար, այսինքն մենք այս հիմնական իրազեկման ակցիաներով փորձելու ենք լուծել այդ խնդիրները երիտասարդությանը, երիտասարդ ուսանողներին, դասախոսներին, շրջանավարտներին կոչ անելով, որպեսզի իրենք նաև անտարբեր չգտնվեն, իրենք լինելով սերուցքի ազգի էլիտան, հա, մտավորական, անտարբեր չգտնվեն, անմասն չգտնվեն կարևոր այս գործընթացներից, էս է լինելու մեր հարցը։ Չորրորդն է, երեք անցած օրերը, որ ամփոփելու լինենք, ի՞նչ ձերբերումներ ունեք, այսինքն իրազեկման ձերս երեք ակցիաների արդյունքը ի՞նչ եղավ, ավելացան մարդիկ։ Մենք ուրեմն այս երկրորդ օրն է, որ կոնկրետ մանենք անում, հա, Ազատության հրապարակում, այո, հա, նույն մենք արդեն հայտարել ենք, որ կոնկրետ 5165-ի քաղաքական կոմպոնենտից հրաժարվում ենք ժամանակավորապես, այսինքն դադարեցնում ենք ուսուցչին, այո, այսինքն զուտ այստեղ տեղի ունեցող պրոցեսներին ենք մենք միանում ենք անհամաձայնության Արցախը Ադրբեջանի կազմում լինելու, մենք միանում ենք այդ պահանջին, որպեսզի դա չլինի, մենք միանում ենք եւ հասկանալով, որ դա հնարավոր չէ իրականացնել, քանի դեռ իշխանության գլխին կանգնած է Նիկոլ Փաշինյանը, հետեւապես նաեւ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու պահանջին ենք մենք միանում, մենք նկատել ենք, որ նախորդ օրվա դրությամբ, նախորդ օրվա համեմատությամբ իսկապես մարդիկ ավելի հետարքրված են, ավելի շատ են, հետևապես եւ մեր եւ այստեղ գտնվող մյուս շրջանակների, մեր երիտասարդների, սև հովազների, հայրենիք քաղաքական ուժի եւ մյուս անհատների
կոչերը, հորդորները, կարծես թե դրական, այսպես ազդանշաններ են տալիս, դրական արդյունք են տալիս։ Տեսեք, ես վստահ եմ, որ ինքներդ եւս գիտեք, բայց մեր հարցումներն էլ փաստում են, որ մարդիկ ձեր համախոհները կոնկրետ վճռական քայլերի են սպասում, ձեզնից եւ ոչ թե այստեղ նստել այլևս կարծես թե մարդկանց չի բերում։ Իսկ եթե այս կոնկրետ գործողությունների դիմեք, համենայն դեպս մեր հարցումները թեկու շրջաններում այս են ցույց տալիս, եթե կոնկրետ վճռական քայլերի դիմեք նրանք պատրաստ են միանալու։ Իսկ դուք ասում եք նույնիսկ պատրաստ չեք դասերը խաթարելու, դասապրոցեսը խաթարելու։ Մենք չենք ասում, որ պատրաստ չենք դասերը, դասապրոցեսը խաթարելու, մենք ասում ենք, որ այս պահին մեր առջև խնդիր ենք դնում ուսանողներին ուղղակի իրազեկելու, բուհերին իրազեկելու։ Այս պահին այսօր մենք այս խնդիրն ենք դնում։ Ինչ վերաբերում է գործողություններին, գործողությունները ենթադրում են վճռական գործողությունները, ենթադրում են մարդկանց որոշակի քանակություն, որպեսզի այդ գործողությունները հնարավոր լինի անել։ 20 հոգով, եթե մենք ցանկանանք գնալ ինչ-որ մի գործողություն անել, մեզ շատ հեշտ կլիկվիդացնեն եւ մեր ռեսուրսը, այսպես ասած, կվարեն, կամ 100 հոգով, կամ 200 հոգով։ Մենք պետք է անենք, որովհետեւ պրակտիկան ցույց է տալիս, որ այսպես կուտակվելով ձնագնդի էֆեկտով է, որ տեղի է ունենում համախմբումը, տեղի է ունենում մարդկանց շատացման պրոցեսը։ Հետո եւ պետք է մենք մեր ընկերներին, մեր հարազատներին, մեր հայրենակիցներին նաեւ ասենք, որ ժողովուրդ, որ մի մտածեք էլի, որ եթե դուք պլյուս 1 եք լինում, ընդամենը 1 է ավելանում, ու դրանից դրա այդ պատճառով ասում եք, դե լավ, իմ գալը կամ չգալը ի՞նչ, ես նստեմ տունը եւ ասեմ, դե ժողովուրդը ոտքի չի գա, ժողովրդի 1-ն էլ դուք եք։ Հենց էս է մեր նպատակը նաեւ ասելու, որ պետք է իսկապես մարդիկ այդ դիտակցումով մոտենան, որովհետև շատ-շատերը սպասում են, երբ որ հրապարակը լցվի, նոր են ժամանակ իրեն գան։ Ախր պետք է այդպես չլինի, էլի, պետք է յուրաքանչյուրս մտածենք, որ ես պլյուս 1 լինեմ ու հրապարակը կլցվի, ոչ թե հրապարակը լցվի, նոր ես մոտենամ, այլ ես պլյուս 1 լինեմ ու հրապարակը կլցվի։ Բայց ի՞նչ է կարծում դուք հոգեր ակցիան, ինչ որ գործողություն վճռական, եթե դրդի նրանց տնից դուրս գալու, իմանան, որ գալիս են որևէ գործողություն կատարելու եւ ոչ թե նստելու այստեղ։ Գուցե դա օգնի։ Գուցե, այո, գուցե դա օգնի։ Մենք հիմա մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք ամեն ինչի, բայց այդ պատրաստ լինելու կարևոր հանգամանքն էլ նաեւ, այո, աջակցությունն է։ Մենք տրամաբանություն ունի որոշակի այս ամեն ինչը, մենք իրազեկում ենք, մենք մեր թեզերն ենք ասում, մենք մեր տեսակետներն ենք արտահայտում, մենք խոսում ենք, որովհետև հանրությունը նաև կարևոր խոսքերի է, չէ՞, սպասում, ինչ է լինելուն նաև։ Եթե դու դուրս ես գալիս եւ գործողություն ես անում, բայց մարդը չգիտի, թե ինչի համար ես անում, դա էլ հասկանալի չի դառնում։ Հետևաբար ես փուլում վարար է, այսինքն դուք որթե գրել եք այն համապատասխան գործիքակազմը, որի միջոցով կբերեք մարդկանց։ Մենք հնարավոր ինչքան որ խելամտության սահմաններում, այո, ինչքան որ հնարավոր գործիքներ կան, մենք դրանց անելու ենք։ Մենք վարչական շրջաններ ենք գնալու, այգիներում մարդկանց հետ հանդիպումներ ենք ունենալու։ Մեր ուժերի, այսպես ասած, ներածին չափով փորձելու ենք այդ համախմբումը ապահովել։ Մեր ուժերի ներածին չափով։ Մենք ունեցել ենք բազմաթիվ նման նախադեպեր, արդյոք կա ինչ-որ նորություն, որի միջոցով մարդիկ ավելի հետաքրքրություն կունենան, այսինքն նորություն կտեսնեն, որ իրենց հետաքրքրի գան այստեղ եւ համախմբվել մեկ գաղափարի շուրջ։ Ձեր հարցը, ես ձեր հարցը, այո, ցավոք պետք է ասեմ, որ փաստորեն սա այն դեպքը չի, էլի, սա պետք է ինքնստինքյան մարդկանց ոտքի հաներ, ոչ թե ինչ-որ տեխնոլոգիաներ կիրառելով, ինչ-որ բազմապիսի ակցիաներ հորինելով, այլ սա այն հարցն է, որ պետք է հենց ի սկզբանե մարդկանց ոտքի հաներ։ Համենայն դեպս մարդկանց ուշադրությունը գրավելու համար, ուշադրությունը հրավիրելու համար երեք օրինակ մենք իրականացրեցինք եւ շատ հաջողված կարմիր ժապավեն ակցիան, այսինքն մարդը, որ գոնե իր անհամաձայնությունը դրանով է հայտնում, դրանով է հայտնում, որ իր թևին է կապում, դրանով է հայտնում, որ գալիս է, բռնում է այդ ժապավենը, եւ մարդիկ տեսնում են, թե ինչքան մարդ կա փողոցում, որ իր անհամաձայնությունն է հայտնում։ Հա, այսպիսի գործողություններ եւ ընթացքում հանրային համապատասխան աջակցության դեպքում մենք նախապես տեղյակ կպահենք, թե ինչպես ենք պատկերացնում շարունակել ձեր գործողությունները։ Ես կներեք, չպատասխանեցի։ Ժամանակ է կապված, այսինքն կարծում եք, որ ժամանակ է պետք, որ ցիրազեկման գործընթացները իրականացվեն։ Ժամանակը, իհարկե, ժամանակը պետք է, բայց ժամանակը նաև մենք գիտենք, որ ժամանակը մեր դեմ է աշխատում, հետևապես կոչ ենք անում, որ այո, անտարբեր չգտնվել, չվախենալ, հատկապես քանի որ այսօր օգտվելով առիթից, որ բուհերի դիմաց ենք լինելու, մեր երիտասարդներին ասենք, որ ոչ մի խնդիրներ չկան, ոչ մի վախեր թող մարդիկ չունենան իսկապես,
Որևէ մեկը նրանց, չգիտեմ, կարգապահական դուժի չի կարող ենթարկել դրա համար, որ նա գալիս է այստեղ։ Նա գալիս է զուտ իր անհամաձայնությունը։ Դե առավել եւս, մենք գնալու ենք, ասենք, որ չհիասթափվեն, հա, հասկանում են, որ հիասթափված են, շատ շատերը հիասթափված են ու մտածում են, որ ոչինչ այլևս չի լինի, բայց այդպես չէ, եթե այն ժամանակ նրանք բողոքել են սոցիալական անարդարության դեմ, կոռուպցիայի դեմ, չգիտեմ, ճնշումների դեմ եւ նրանց բողոքը հիմքեր ունեցել է անկախ նրանից, թե ով է այդ բողոքը ինչպես է օգտագործել, հա, բայց ամենայն դեպս իրական հիմքեր ունեցել են։ Հիմա պարզորոշ երևում է, որ իշխանությունները այսպես հայտ են ներկայացրել, ասում են, մենք տալիս ենք Արցախը։ Դուք համաձայն եք, եթե մենք пассив ենք լինում, հետեւապես նշանակում է, որ մենք համաձայն ենք լինում։ Այսինքն փորձելու ասենք, բան կներեք, էլի երբ որ Նիկոլ Փաշինյանն էր գալիս Համարսարան եւ շրջում էր գոյերում, այդ ժամանակ Համարսարաններում կային խմբեր, ուսանողների խմբեր, որոնք աջակցում էին Նիկոլ Փաշինյանին եւ ներքին այսպես դժգոհություններ էին բարձրացնում, ներքին ցույցեր էին անում։ Ընդդիմությունը չունի ուսանողների նման խմբեր, համակիրներ առավել եւս, որ դուք նշում եք, որ պայքարը ապակաղակական է եւ խոսքը Արցախի մասին է։ Օրինակ դուք շփվել եք ուսանողական խորհուրդների հետ, նրանք ինչ են կարող։ Ուսանողական խորհուրդների հետ չենք շփվել այս առումով, բուհերի ուսանողական խորհուրդների հետ, եւ ես ակնկալում եմ, որ հենց ուսանողական խորհուրդները պետք է այս հարցում շատ ակտիվ լինեն, որովհետեւ իսկապես սա քաղաքական հարց չէ, բոլորն էլ լավ պատկերացնում են, որ սա քաղաքական հարց չէ, եւ ուսանողական խորհուրդները պետք է այս հարցում շատ ակտիվ լինեն, եւ ես ձեր հարցից ոնց որ օգտվելով կոչ եմ անում, որ ակտիվություն հանդես բերեն։ Առանց ինչ որ խմբեր, հատուկ խմբեր, այսպես կոչված բջիջներ, յաչեիկաներ, չկան նման բան։ Ես դասախոս եմ համալսարանում, դասավանդում եմ, դասը բնականաբար ըստ թեմայի է տեղի ունենում, բայց դասի շրջանակում կամ դասից դուրս նաև խոսակցություններ, ուսանողները գալիս են, հարցնում են, տեսակետ են հարցնում եւ մենք խոսում ենք։ Եվ այսօր առաջին անգամ ենք դուրս գալու։ Այսօր առաջին անգամ ենք դուրս գալու, տեսնենք ինչ կտա այդ ամենը, տեսնենք, եւ չի բացառվում, որ երկրորդ անգամ, ոչ թե չի բացառվում, այլ հավանական է, որ մենք երկրորդ անգամ գնանք, երրորդ անգամ գնանք, չորրորդ անգամ գնանք, այլ օրակարգով գնանք, փորձենք, չգիտեմ, բուհի տարածքում ինչ-որ հանդիպումներ կազմակերպել, բուհերի ներսում ինչ-որ հանդիպումներ կազմակերպել, եթե բուհերի համար խնդիր կա, բուհերի ղեկավարության համար խնդիր կա, որ քաղաքական մարդիկ չմասնակցեն այդ հանդիպումներին, ուսանողների Քավլիցի, թող այս երիտասարդներին հրավիրեն, թող երիտասարդները գան, թող ոչ քաղաքական դեմքերով հանդիպումներ լինեն, որովհետև սա ի վերջո ազգային հարց է, եւ 88 թվականին, երբ որ բուհերի ղեկավարությունը շատ պոզիտիվ էր այս առումով, իրենք ստանձնել էին, հա, շարժումը ղեկավարելու այդ գործընթացը ստանձնել են, այս անգամ էլ պետք է լինի։ Եթե մարդկանց վախեցնում են, որ ինչ որ մեկը կգնա քաղաքական դեմ կլինի ու քաղաքական խոսք ասի, թող Քավլիցի, թող այդպես չէ, թող իրենք հրավիրեն դահլիճներում եւ խոսեն ուսանողների հետ։ Իրենց դասախոսները թող հրավիրեն դահլիճներում եւ հենց բուհերի ներսում այս քննարկումները կազմակերպեն։ Ես շատ-շատ խնդրում եմ եւ մեր բոլոր դասախոսներին եւ բոլոր ղեկավարներին բուհերի, նրանք ովքեր որ համաձայն չեն Արցախը Ադրբեջանին տալու այս կորցանարար գծին, թող այդպիսի միջոցառումներ իրականացնեն։ Ճիշտ եմ հասկանում, մարդկային ռեսուրսը հենց ես գաք հերիքում է նոր արդեն դիմելու այդ գործողություններին։ Ընդհանրապես տրամաբանությունը դա է, որ պետք է գործողության համար, այսինքն գործողությունները տարբեր տիպի են լինում եւ տարբեր մասշտաբի մասնակցություն են նախատեսում, եւ հանրային լայն աջակցության դեպքում է, որ լինում են ավելի այսպես հնչեղ, ավելի մեծ եւ ավելի արդյունավետ գործողություններ։ Ես լիահույս եմ, որ լինելու են դրանք։ ԱԳՆ-ի մոտ մենք գնալու ենք, այսպես հավաքվենք եւ հրավիրենք նաեւ այստեղ այդ ընթացքում կտեսնենք, հա, ովքեր են, որ գալիս են ազատության հրապարակ նախկինում աշխատած դիվանագետներ կարող են լինել, կարող են արտաքին քաղաքականության միջազգային հարաբերությունների ոլորտի մասնագետներ լինել, իրենց էլ կհրավիրենք, ասենք, որպես զուտ ոչ քաղաքական դեմքեր, մասնագիտական առումով հարցերին տիրապետող, հայ-թուրքական հարաբերությունների հարցում
համաձայն այս տարվող գծի հետ համաձայնություն չունեցող, Արցախի հարցում տարվող գծի հետ համաձայնություն չունեցող մարդիկ գան եւ արտաքին գործերի նախարարության կոմպետենտ պրոֆեսիոնալ աշխատակիցներին ասեն, թե նրանք փաստորեն նրանց գործունեությունը ինչին է ծառայում, նրանց գործունեությունը ում է ծառայում այս բողոքի, այս զգուշացման ուղերձները հղեն արտաքին գործերի նախարարության։